Հայաստանի հյուսիսային մայրաքաղաքը անկախության տոնին ընդառաջ կվերածվի մեծ բեմահարթակի, կցուցադրվեն ոչ միայն արվեստի, այլև արհեստի գործեր։ Տոնին անմասն չեն մնա նաև տնային տնտեսուհիները։ Տարբեր մարզերից ու արտերկրից Գյումրի ժամանած հյուրերը հնարավորություն կունենան համտեսել Շիրակի համեղ խորտիկներ։ Նպատակ ունենալով Գյումրին առավել ակտիվորեն ներգրավելու զբոսաշրջային այցելություններում, թե ներքին, թե միջազգային, և ավելի աշխուժացնելու այդ մեր հրաշալի քաղաքը իր հարուստ ավանդույթներով, պատմությամբ և մշակույթով, ուրեմն նախաձեռնվել է Գյումրիում այս փառատոնի կազմակերպումը։ Արվեստի և արհեստի փառատոնի կազմակերպիչներն ընդգծում են, մեկ օրվա տոնը հետագայում զգալի ազդեցություն կունենա քաղաքի հետագա զարգացման հարցում։ Օրինակները շատ են. Խորովածի, գինու, մեղրի և հատապտուղների փառատոնների շնորհիվ զբոսաշրջիկները Սևանը, Գառնին Գեղարդը տեսնելուց բացի Հայաստանից չեն հեռանում առանց Արենի, Աղթալա ու այլ քաղաքներ այցելելու։ Բոլոր փառատոնները միտված են, որպեսզի ֆինանսական հետաքրքրություն ունենան տեղացիները։ Եթե դա չլինի, փառատոնը կմահանա, չի կարող անընդհատ պետությունը ֆինանս տրամադրի։ Օրինակ ուտեստների սեղանները լինելու են վաճառովի, և մարդը գիտի, որ ինքը կբերի, կվաճառի, և տուր օպերատորները, որոնք կգա, իրեն հետ կկարողանան ինչ-որ մի պայմանագիր կնքել։ Գյումրվա արվեստագետների ու արհեստագործների աշխատանքների ցուցադրությանը կհաջորդեն ավանդական երկն ու պարը ու Art Expo-ն, որտեղ կներկայացվեն Հայաստանի մյուս մարզերը իրենց բնորոշ արվեստով ու արհեստով։ Կազմակերպիչները խոստանում են, փառատոնը ավանդական կդառնա, իսկ ցանկացողները սեպտեմբերի 20-ին ժամը 10-ին Հանրապետության հրապարակից վճարովի ավտոբուսներով Գյումրի կհասնեն։ Սյուզան Չիչակյան, Նորայր Շարբատյան, ժամը լրատվական։